Առողջ ազգ ունենալու կարևոր նախապայմաններից մեկը դա առողջ սնունդն է, որը սոցիալական բազում խնդիրներ ունեցող մեր բնակիչների մոտ միշտ մղվում է յետին պլան։ Շատերի համար կարևոր է ոչ թե սննդի անվտանգ, այլ էժան լինելը, սակայն հասարակությունը միշտ չէ որ մտահոգ է սեփական առողջության եւ սննդի անվտանգության խնդիրներով։ Դե ել արդեն ժողովուրդը կարբեր ինչ որ փոքր ջուրը դևել է նշանակություն ունի տեղական թանկն է, էժան է, ինչ տարբերություններ չի գտնի, բայց ամեն դեպքում միշտ տեղական է լավ։ Գիտենք թե բնական իսկական է, թե ինչ որ բնական է, ձևական է։ Նույն բանն է, ինչ տարբերություն, տեղականը 100 անգամ լավ է, չեմ էլ։ Իսկ այդ ենիկ արդեն ես քիմիան մեջ շատ է, հանդանելի վիճակ կդինի, ժողովուրդի դուր համար ցավ ու դարդի դեր եղավ էլի։ Մենք փորձեցինք լսել մեր շրջանի բնակիչների կարծիքը, հասկանալու համար, թե ինչպիսի սնունդ են նախընտրում մեր շրջանի բնակիչները, տեղական եւ որակով, թե էժան եւ անորակ։ Բարձ բանը, տեղական ուրիշ տեսակ է։ Դա ցույց տանք է։ Մենք մեր ձեռքով ստեղծել ենք։ Ստեղծել ենք մեր ձեռքով ապրենք։ Ես տեղական եմ։ Անկախ նրանից, թե բնակիչները ինչպիսի սնունդ են նախընտրում, պետությունը պարտավոր է մտածել այդ մասին. հսկողություն եւ վերահսկողություն սահմանել երկրում արտադրվող, վաճառվող, ինչպես նաեւ ներմուծվող եւ արտահանվող սննդամթերքի նկատմամբ։ Տնականը գիտես որ տնական դի հիվանդություն չկա, բան չկա, մանավանդ իսկ վիրուսներում ժամանակ հիվանդությունը տեսին քիչ մափասնի է։ Նայած դե ինչ, եթե դեղ ենք, ուրեմն վատ է։ Դեղը ամեն ինչուն գազդի, չէ՞, ժողովրդին, մարդկանց։ Իսկ նորմալնի որնոր չեն դեղի, կարտոնն ասենք դեղ ենք որը վատ է ուտելու համար։ Բայց որնոր չէ դեղած, դա ամիջապես լավ է, թե տեսին է, թե նեսին է։ Ես ասենք ամիջապես այդման ասենք միրգի կանանչի 1001 կառնին նական մանավան դիսի պայմաններում տեղականը գիտես որ քուկտ է, քուտնական է կամ թեգուս քու մոդին դե տասեն քարազնա լավ է, բաց չի ճուն ճունեցողին համար ամեն ինչն է կարևոր է, ունեցողին համար ասենք վեր նոր բաստանի կօգտագործի այնոր համար սովորական, իսկ տասենը հիմի իսի վիրուսներուն չմափասնի էլի։ Քանի որ Սամսխե Ջավախեթին համարվում է ալպյան գոտի, այստեղ յուրահատուկ համ եւ որակ ունի կատնամթերքը, մսամթերք եւ տարածաշրջանին բնորոշ բանջարեղենները։ Այնպես որ անկախ ամեն ինչից եկեք գնահատենք հենց մեր տեղականը։